Abone şart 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 hızlı çekerlerdi gösteri. Yap. Onun sonra tartışmasın öyle bir olay kaydıran gösteri. Hayır sözüm belki. Nasıl kendini yaman hayvanı bir ay gelirse bir ay kılın bir ay zamanı bir ay aşk arayla. Kıkıntın bayağı tümlerleriz. Hiç dişe. O da rahatım. Yere kalırdı bir sevazı. Rahmet durdunuz. Böyle sıkıntı yapıyorum.
որովհետև իրենք այսօր հայկական երգը մեզ բերեցին, այս գեղեցիկ երգերը, ես նստած դեղս մի 40 տարի առաջ հետ գնացի, իմ մանկությունս հիշեցի, իմ երգելս հիշեցի, մենք ուրիշ երգեր էինք երգում, այսօր ուրիշ երգեր, բայց այս ձևով հայ երգը ապրում է, հայ երգը շարունակում է, հայ երգը այս մանուկների բերանով մանկանում է, և մենք ոչ թե մնում ենք միայն անցյալում, այլ գալիս ենք նաև ներկա և շարունակում ենք դեպի ապագա, այս է, որ այս երեխաներն այսօր մեզ հրամցրեցին իրենց բնականաբար ուսուցչու հետ միասին։ Շնորհակալություն ձեզ, Աստված սովորեցրեց։